Հագիլ գործընկերներ, օրերս մամուլում հրապարակվեց Վանաձորի դպրոցի տնօրենների կողմից նամակ կապված քաղաքացու օրվան նվիրված մասսայական միջոցառումների հետ։ Նամակի բովանդակությունը հետևյալն էր. Հարգելի խմբակցություն, Վանաձորում քաղաքացու օրվան նվիրված մասսայական միջոցառումներին դպրոցի տնօրենների հիմնական մասը չի մասնակցել։ Մեզնից մի մասը կարծել է, որ դա նաև մեր օրն է և տնօրինել ենք այնպես, ինչպես հարմար ենք գտել։ Սա նորմալ կդիտարկվեր, եթե Լոռու մարզպետարանի կրթության, սպորտի և մշակույթի վարչության աշխատակիցները չզանգեին և ճշտումներ չպահանջեին դպրոցի տնօրեններից, թե ինչու ներկա չեն եղել այդ միջոցառմանը և չեն մասնակցել մասսայական տոնակատարություններին։ Ստացվում է, որ մեր մարզում ոչ մի իրավիճակ էլ չի փոխվել։ Նախկինում էլ նման միջոցառումների իշխանությունները պարտադրանքով են մասսայականություն ապահովել, հիմա էլ շարունակում են ճնշումներ գործադրել, բացատրություն պահանջել իրենց ենթակայության տակ գտնվող տնօրեններից, այս դեպքում մեզնից։ Մենք վիրավորված ենք նման վերաբերմունքից, ուզում ենք բարձրացնել իրավիճակը, մտավախություն հայտնելով, որ եթե այս անգամ միջոցառումներից հետո են եղել ճնշումները և ճշտումներ պահանջել զանգերով, հետագայում այս ճնշումները կլինեն արդեն նախապես միջոցառումներից առաջ այլևայլ պարտադրանքներով։ Այսինքն, ինչ է ստացվում, ճշտումներից, պարտադրանքներից խուսափելու հնարավորություն չկա, ինչու է վերադասի կողմից տնօրենների ոչ միայն աշխատանքը վերահսկվում, այլև տոնական օրերը։ Չէ՞ որ քաղաքացու օրը արժանապատիվ քաղաքացիներ ունեցող երկրի տոնն է, ասված է նամակում։ Նման աշխատելավոճը, որտեղ ոտնահարվում են քաղաքացու իրավունքները, պարզապես անընդունելի է և դատապարտելի է մեր կողմից։ Հարգելի պարոն Փաշինյան, երբ մենք ամիսներ առաջ ասում էինք, որ հզորացնելով մարզպետարանների դերը և լիազորությունները, դուք դրանով մահակ եք սարքում տեղական ինքնակառավարման մարմինների, ինչպես նաև մարզպետարանների ենթակայության այլ կառույցների, այս դեպքում դպրոցների գլխին, նկատի ունեինք հենց այսպիսի վարքագիծը, և ահա այդ մահակի առաջին պտուղները, որի մասին բարձրաձայնել են Լոռու մարզի դպրոցի տնօրենները։ Կոչ ենք անում կառավարությանը չթույլատրել մարզպետարաններին չհրաշահել իրենց լիազորությունները։ Նոր Հայաստանում չպետք է տեղ ունենան նախկին ռեժիմի կողմից օգտագործված մեթոդները։ Շնորհակալություն։